կողմ, առանց մեր պարտներնի։ Ինչ ես ուզում դրանով ասես։ Դու գիտես։ Ռուսլանը չէ, ով ուզում ա լինի։ Ես Գոհարին դրան չեմ տալու։ Գոհարը Վլադի կնիկն ա, Վիգեն։ Ո՞վ ա իրա կնկան ղումար խաղում, հա՞։ Հետո տալ էդ ուրոդների, որ հատակ բռնաբարեն։ Էս հիմա դու լուրջ ես խոսում։ Հա, լուրջ եմ խոսում, Սերգո։ Այդ աղջկա վրա մի հատ սաղ տեղ չկա։ Սաղ կապտուկներ ա։ Այդ կապ չունի, դու մեր օրենքները գիտես։ Տո թքել եմ այդ օրենքների վրա։ Տո մի քթո սխալի պատճառով ընտանիքը հասցրել ես կործանման եզրին։ Երկրորդ անգամ ես ուզում սխալվես։ Ուրեմն ուշադիր լսի։ Ես Գոհարին ոչ մեկին չեմ տալու։ Բայց եթե դու ուզում ես այդ աղջկան ստանաս, ուրեմն պատրաստ եղի, որ ինձ էլ պտի սպանես։ Ինչի համար ես էդ անում, Վիգեն։ Կարաս բացատրես։ Ո՞վ ա նա քո համար։ Աղջիկ, որ ձեր ամուսնությունից մի օր առաջ թռել ա վրիցդ։ Ես Գոհարին ոչ մեկին չեմ տալու։ Ու ավելացնելու բան էլ չունեմ։ Ներվայնացած ես, չես ժագում ինչ ես խոսում։ Գնա հանգստացի, վաղը կխոսանք էս թեմայով։ Իմաստ չունի, որովհետև ես իմ որոշումը չեմ փոխելու, իսկ դու այդ ամեն ինչը ինչքան շուտ հասկանաս, այդքան լավ։